Համացանցով է արված, այս որ կտրվի պաշտոնապես նաև։ Մենք ոչ ենք անում, որ այս վերանորոգումների ընթացքում, ցեղասպանության հուշարձանի վերանորոգումների ընթացքում հաշվի առնում են նախագծի հեղինակների բոլոր առաջարկությունները։ Իհարկե չեմ նշել, բայց ճիշտ կլինի, որ ցեղասպանության 15-ից 23 թվականներում նշվեր, ոչ թե 15 թվականների ցեղասպանությունը, այլ 15-23 թվականներում իրականացված ցեղասպանություն։ Եվ մի մասնավոր հարց կա, որ ոչ ոք չի համարձակվել բարձրացնել ԱԻՆ-ից բացի, դա Մովսես Գորգիսյանի աճումի տեղափոխումն է Պանթեոնում։ Ինչի ԱԻՆ-ից բացի ոչ ոք չի համարձակվել, դա պահանջ է, որովհետև բոլորը բարձրաստիճան են։ Մովսես Գորգիսյանը, ԱԻՆ-ի ղեկավարը, Մովսեսին հիշող հիմնական կազմակերպությունը ազգային ինքնորոշում միավորումն է, ԱԻՆ-ի հիմնադիրներից մեկը Մովսես Գորգիսյանը բոլշևիկյան տարիներին պահպանվեց, և նա ըստ այն ժամանակ ստարգայնում դրա անկեղծ չէր կարող։ Հասարակական ճնշման տակ ժամանակավորապես Մովսես Գորգիսյանի չիլի մողին հանձնեցին ծիտեռնակաբերդում, ժամանակավորապես այն ժամանակ էր ասված եղել, մինչև Հայաստանում կգային ավելի ճիշտ ժամանակներ։ Վայրը հաջողներ կան, որ ասում են, որ չի կարելի, բայց դրանք տգետներ ու տխմարներ են, նաև բարդութավորված են, նկամեր հակահայրենիքյանականներ, այսինքն հակահայեր, հայ ժողովրդի դեմ տրամադրված մարդիկ։ Այն ժամանակ գերագույնը չկար, և Մովսես Գորգիսյանը ազգային հերոս ազգանունով չէր, որ նրանք կանեին Պանթեոն։ Հիմա որ Մովսես Գորգիսյանի տեղափոխումը նախ Պանթեոնը կազմվածնի, բայց ցեղասպանության հավանականից առաջ պետք է, որ բոլորս հասկանան, որ ցեղասպանության հուշարձանի տարածքում պետք է լինեն միայն ցեղասպանության հետ կապված նաև երևելի կերպարներ։ Մեր մյուս նվիրյալներին, մեր ազգային նվիրյալներին, որ Մովսես Գորգիսյանի շինի ուղղին հողին են հանձված, նրանց էլ ճիշտ կլինի հարազատների հետ համաձայնեցնելով տեղափոխելու եղանակ կամ որտեղ որ հարազատները կասեն, մենք կարծում ենք, որ պետությունը սա պիտի անի։ Ընդհանրապես ճիշտ քայլերը խորթ են մեր իշխանությունների համար, բայց մեր պարտքն է այսօր հիշեցնել, պահանջել, եթե ոչ կգա ժամանակ կարգին ուժեր կգնել Հայաստանի իշխանության, մեկ է այս բոլոր մեր առաջարկները ճիշտ կատարվեն։ Ցեղասպանության հուշարձանի տարածքում պետք է լինեն միայն ցեղասպանության հետ կապված ուղարկավորումների դեպքում։ Նույնիսկ տեսեք, Կոմիտասը ցեղասպանության զոհը Պանթեոնում է հողին հանձնված։ Իսկ Մովսես Գորգիսյանը մեր ազգային ռազմական պայքարի ռահ իրանու առաջամարտիկն է, մեր ազգային հերոսը, և նա պետք է լինի Պանթեոնում։ Այդ տարածքում հայտնված օտարերկրացիները չպետք է ասեն, այն իսկ այս հուշարձանները ինչու են կապված ներողություն այս երեզմաններ ինչով են կապված 15-23 թվականների ցեղասպանությանը, որ ոտում կախված այդպիսի հարցերի շրերի։ Որևէ մեկը չեն համարձակվի անել, ԱԻՆ-ը քննարկեց ու որոշեց, որ այս հարցով ասպարեզ ուշին։ Այլով մեր հիմնական հարցին ստեղ